All right, Trinity Canyon Vineyards. Տեսնենք ստեղից մեզ գինի կտան, թե չէ։ Լավն է զանգը։ Մատրով մի բզի։ Տատակն ունի մեծ ոնց ներսից։ Հա չէ։ Մի բզի ձերկա։ So, գնացինք։ Let's go։ Մենք գինն է կարող առանք։ Так что թույն։ Այսօրվա պլանը ոնց որ թե լոր աշխատում է, չէ՞։ Ահա։ Դրանք եկեղեցիներ անկապ։ Yeah. Yeah. Հիմա ինչ ա մնում։ ԿԵЧՈՒՏ։ Այս ինչ է։ Այս կատու է։ Okay, ԿԵЧՈՒՏ քարահունջ, արանքում եղնիկի սոկ։ Էլ։ Ու Tatev։ Ամենակարևոր բաժնորդ, իհարկե հիմա դուք կասեք rider դուս եկեք այս հայաստանյան լրիվ sense հայկական կայֆերով զբաղվում, ու իհարկե հայկական կայֆերով զբաղվելուց հայկական ախորժակ է բացվում մոտը Tatev։ Մենք տրադիցիոնալ հայկական healthy կանենք, healthy fucking drinks, եթե Instagram-ում չեք հետևում, անպայման link-ը ներքևն է, սխմում եք follow եք անում, պարզ կդառնա ինչ է healthy-ն, ու իհարկե հայկական ուտելիք։ Boom. Tradition baby. Ես մտածում եք չի լինելու, այս ամեն ինչ է։ Այս լամարային սալատը։ Ուրիշ ասեմ վայ զորում ենք, չէ՞, վայ զոր։ Վայքում ենք, в общем, twin food court կար ստեղ, զարմանալիոն, так что կայֆոտ նայում ես ու դες բարձում որ լիքը առաջընթաց կան։ Տեսարանը թույնը, պրոստ բոմբա։ Okay, տրանսլյացիան շարունակում ենք, մենք ձեռք բերեցինք որոշ բեյգլներ, ոնց որ դուք եք ասում, բուբլիկներ, էլ ինչ առանք, սնիկերս, ինչ-որ թազա energy drink-էր ճարեցի, որ շիգրեմ խի առա։ Խնձորի սոկ առանք։ Okay, ինքը խնձորի սոկ աղտում հիմա։ Մենք հետ գնում ենք ԿԵЧՈՒՏ։ ԿԵЧՈՒՏը ընվր երևի մի 5-6 տարի ատա եմ ուզում գնամ, մի հատ ջրամբար կա, այդ տեսնենք, հենց ԿԵЧՈՒՏի ջրամբարն է, չէ՞։ Հետո մտնում ենք ջրվեժ, այդ ջրվեժը ասում, ջերմուկ, ջուր խմելու, ընդ ջուր կա հույսով։ Всё, թույն ժողովուրդ, ինչ ասեմ, վայել եք տեսարանը, քանի կայֆոտ եղանակ է, այն անձրևից հետո էս տեսամ թույն, հա։ Ու այդ թույն նոտայի վրա update կանենք մյուս վիդեոն, չէ՞։ Որ գլխով ես անում լավ, իրանք լսում են այդ դինամիկների մեջ ցետ կա։ Ասերուն է այս բաղում այս մեսամ։ Մենք հասում ենք ջերմուկ ժողորդ, իշքան է ժամուկ մինչև ջերմուկ։ Ինչ-որ ժամանակ կշում։ Կեժամ 40 ռուպի։ 20-ից մինչև 10-ից մի ժամ։ 10-ից մի ժամ։ Մենք եկանք հասանք ջերմուկ ժողորդ, նոր եղնիկի սոկի գործարանի կողքով անցանք։ Եղնիկներ չկային, ոնց որ ակնկալվում է։ Հա, էլ եղնիկ որ լինի էլ գործարան չէ։ Դենաս եղնիկի սոկը կամելով են ստանում, թե ֆրեշով են ստանում, հա։ Սկզբում աղում են հետո են կանում, թե տեց։ Են բան են, որ սխվում ես, տես կամվում է դրանց ու են կանում։ Happy friends նայել ես։ Yes։ 2006 թիվ ասենք, չէ, կամ 5, holy shit։ Ով անա է Happy Tree Friends, comment էլի։ Ես էլ ձեզ ջերմուկը ժողորդ, ջերմուկ էլ հայտնվեցինք։ Հիմա ոնց որ թե ենքով են գնում, ընդ է գալերիա կա ինչ-որ։ Բայց եղանակը թույն է։ Հիմա ասա ուր ենք քայլում։ Քայլում ենք գալերեա։ Ինչի գալերեա։ Ջրի։ Քայլում ենք ջրի գալերեա։ Ջրերի, Ջրերի։ գույնի, տարբեր տաքություն, տարբեր համերի։ Ոչ մի համով չի։ Այսինքն ինքը մի գալերեա, մի քանի ջրեր են, թե մի քանի գալերեա, մի հատ ջուր ամեն մեկում։ Հենա։ Լավ։ Արկաներով տեղա։ Okay։
Որ նայում ենք, այս 35 աստիճան է, ասենք, այստեղ ջերմաստիճան է տված, այստեղ ջուր է տված։ Մենք լսում ենք ջերմուկի շշով։ Եթե լսենք, ասենք, սիլի շշով, բաներ գալու է, ջերմուկի փոլիսներ են հայտնվելու։ Okay, խմում ենք։ Yeah, wish me good luck, guys։ Ես արդեն մի հատ խմել եմ, զզվել էր։ Սպեք ավելի բատնա։ Գնալու ավելի բատնա։ Jesus Christ. Oh. Oh no. Oh no. Մարդիկ այսքան քշում են, որ գան ու էս անեն։ Քայլես որ վիդեոները մեկ-մեկ երևա ոչինչ։ Давай, всё это. Oh. This is impossible, man. Ես մտածում եմ, առողջարան է։ Այլ ոչ թե չառողջարան։ Այդ մեջը ամենա թույլն էր։ Սրանով կարելի է չայ սարքել մի օր, ուտենալ շկարքի է։ Համաունենալ հետ չէ։ Հա, կամ կոֆե։ Ու 53։ Oh God. Իրան։ Ինչքան ավելի տաք, այդքան ավելի քիչ հասկացում ես զգալի համար։ Ոյսի ասենք էս այդ ջուրը պրոցեդուրան։ Հետաքրքիր է։ Oh, մարդիկ պիտի հլարս տղեցս։ չափխմեն էլի օրական։ Այս կոչվում է ջերմուկի անտառ, հա։ Աչք եմ ասում շակոչի։ Ոչմ անտառը մենք է քայլում ենք։ Tatev-ը։ Այո, ամեն ինչ մեծ է ստեղ։ Իրական թույն բան է, պրիրոդա է, պրիրոդան հայերեն ոնց է։ Թույն nature, հա։ Yeah։ Ասենք փոշոտ չեն։ Սպասել ձետ կա բանը բացատում մարդկանց։ Ինչ է ասում։ Չէ, ասում եմ, որ ստե update-ը մեր են է լինելու, որ մենք այսօր Tatev ոնց որ թե չենք հասնելու։ Tatev-ը անցնելու ենք, մտնենք Գյումրի։ Գյումրի թե Գորիս։ Գորիս։ Tatev չեն կանցել։ My God, every fucking time։ Ոչմ Tatev-ը անցնելու ենք, փուստ ենք անցնելու, սենց ինկատիվ ունեի։ Ու մտնելու ենք Գորիս, ճիշտ եմ ասում։ Գորիս։ Ահա դա խնձոր ես գնանք։ Խնձորեսկում կգնանք խնձորների հետևից։ Oh shit, սպասի։ Brutal տեսարանը։ Holy shit, I like this. Կե Picasso։ Խնձորեսկ ու հետո Գորիս, Գյումրի։ Գորիս։ Գորիս։ Դե շփոթացիր։ Մի 50 տարի հետո այս դուբը պատկերացնի ինչքան մեծ է։ Մեծ դուբ ալնելու։ Հիմա դուբիկա։ Так, հետ են գնում հիմա ասացին։ Այսօր Գյումրի չեն գնում։ Tatev, այսօր Tatev չեն գնում։ Գնում ենք Գորիս, ու հնարավոր խնձորեսկ, ԿԵЧՈՒՏի ջրամբար էսա կգնանք տեսնենք, իսկ Tatev-ը վաղը, երբ որ Գյումրիից դուրս գանք, Գորիսից։ Գորիս։ Okay։ Մոծակներս կուտել սրանք։ Ասեմ շատ են։ Իսկ ստեղ մարդ է։ Այս դիզայներից մեկն է։ Okay։ Գրանք մոտիկ տեսնենք ով է։ Թույն։ Հա, okay։ Այս չաուշը կլինի հաստատ։ Շատ մոծակ կա, բայց yeah։ Ունեմ եմ մոտիկ։ Թույն։ Այսենց հետո ֆրսում եմ ես ենքում։ Նկարել եմ։ Թույն։ 15 տարեկանում։ Սիմպաթիչն մարդիկ են մեր մեջ ասած։ Անստիլա բեսամ սիմպաթիչն ժողովուրդ։ Ոչմ այտենց հլվոր էսքանը մենք շարունակենք մեր պեղումները, մինչև գնանք ԿԵЧՈՒՏի ջրամբար։ Ճիշտ եմ ասում։ ԿԵЧՈՒՏ չեն գնում։ ԿԵЧՈՒՏ գնում ենք, բայց տեղումները չէ։ Ինչ։ Տեղումները չէ։ Տեղումներ չէ, պեղումներ։ Մենք բան ենք պեղում սեղից։ Հաճույք ենք փորձում տեղել։ Իրականում թույն շենք ենք գտել, այս այն շենքի հակառակ կողմն է։ Ինչ անենք, ձետ կա մտնենք ներս։ Դավայ։ Բայց երկրորդ հարկ չարժի բարձրանալ։ Տեսեք աստիճանները ինչ իջակի են։ Հա։ Մեկ է դու ինձ կոնստանտ հիշացրու, ես սպիտակ շոր եմ հագել։ Ատոմակայինն է, պետք է նկարել։
նկարել։ Վիդեոներ։ Ստե բոմժեր կամ մարդիկ չի, բոմժեր կամ շներ չեն ունի, չէ՞։ Այս ժամանակ շփոթել չունի։ Ես շներ։ Որտեղ ես շների դեսամ չունեմ։ Ու shit։ Շենք հայրը։ Բայց չգիտեմ, իմաստ ունի երկրորդ հարցանալ։ Բախելալի են նրանք։ Oh yeah. Hello? Jesus Christ. Let's pass this guy a photo. Այս բանը դզում։ Սպասի։ Այս կտորը ոնց որ շուր բան ունի։ Հա, հնարի ոնց որ ապոկալիպսից հետո Yep. է, կինոնային սենտերով խոտեր աճում գալիս են տնային։ Որտեղ իրականում տենց է լումը։ Այս աստիճաններին ես դավիրա չեմ անի։ Չես նորացում։ Այս մեջտեղով եթե գնալ։ Իմաստ կա բայց բարձրանալ։ Ոսը վերևին չկա, կողետակի բանի, այլ։ Լավ։ Ծայրով կարևոր չգնաս, որտեղ ճաքեր են կան։ Հա, ամենահարմարը մեջտեղն է։ Մի հատ տիպ կա շիա։ Շիա, ճիշտ եմ հիշում։ Ինքը բան է սիրում տենց։ Ամենտեղ մտնել է սիրում ու պատեր բարձանալ, բան։ Լսում ես։ Այնտեղ չարժի։ Ինքը տես բաներ է սիրում անել, ինչ-որ շենքեր մենքեր բարձանալ, զավոդների բանի մեջ կորանալ։ Damn. Ու բանը, Չեռնոբիլել են մտե մի քանի անգամ բան, գիշերը առանց դոպուսկի բանի էլի սենց։ Հենց բանը, то есть ոչ թե Չեռնոբիլ մենակ բանը, ստանցիա, լսում ես։ Ահա։ Ոչ թե մենակ ստանցիան, այլ նաև բանը էլի տենց։ Այսեք շենքերը։ Հենց ընդհանուր Չեռնոբիլի զոնան, որ չի թույլատրվում, ընդ գետի անցնես բան էլ, դի ուխոդելնես վայնիներից բան, լուրջ թեմա իրականում։ Այդպես տեղերել եմ մտնում բան, ինչ-որ բունկերներ են փորփրում գտնում ծակ ու ծուկերով մտնում բան։ Հա, ոստը բասեին կա, հա։ Բասեին է եղել։ Առողջարան։ Այս բասեինը գիտես ինչ հիշացրեց ինձ։ Այն Annihilation-ում կադր կա, որ բասեինը Annihilation կինոն։ Annihilation, որ ասում էին Նատալի Պորտմանը։ Damn, look at this, guys. Աշում սս թույն բան։ Հոգվենք։ Որ ասի ճանը։ Խորտ տամ չգրանք, չես նոր ասում։ Jesus. Անձրովներից լծվում է եղել։ Ինչ? Վերածակ չկա, պես բերվում է ջուրը։ Հստայեմ։ Էդ եմ ասում էլ, վերացրկուլացիան։ Այդ զիբիլների մեջով խեն գնում։ No, let's just come back. Come. Step away from that shit and just come here. Չէ, արի ծայրով կամ է։ Դաժե մի անգամ ասենց դուրս գանք։ Ես էդ եմ բասում։ Ասլիսանք իմ հետ։ Ձեր կա սպասես տեղից դուրս գանք, ես ես զապիս եմ անում, դու պտի զանգես Անահիտին։ Նույն աստիճաններով, չէ։ Հա, դրանք ստուպատ են արդեն։ Yeah. Ոստել մարդ կան նայես։ Մարդ կեն է։ Այդ քալը հետ է ինձ։ Սաճամ փոխտուես։ Ինձ սիրտ բաներ։ Yep. Քայլեն թափած։ Yeah. All right, Road. Դուս եկանք ջերմուկից, գնում ենք ԿԵЧՈՒՏ։
Կեչուտում նայելու ենք ջրամբարը ու ջրամբարի այդ տուրբինայի ծաղիկը, տուրբինայով ծաղիկի տուրբինան։ Ոչմ տուրբինան, ստե տարածը շրջել մի հատ այժքան է երկու հատ ատոլ վերտիկալն է տես տուրբինան։ Anyways, գնում ենք այդտեղ, կնայենք ու հետո հետ կգանք։ Բում։ Մենք հասանք ջրամբար, Կեչուտի ջրամբար։ Ոնց է սիրուն, իրական լավ մաքուր է, լավ կայֆոտ է երում ի տարբերություն, ասենք բանի Ազատի ջրամբարի։ Ազատի ջրամբարը շատ սեփ է։ Այս տուրբինը որ մասն է իրանց է։ Вопрос, конечно, интересный. Քարտեզով նայենք, գիտես։ Բանով, հա։ Satellite-ով։ Yeah, հեսա ջոգինգ որ դե տուրբինա, ժողովուրդ, դու տենց առաջ կգնանք։ Ստե կամած գնա չգիտես շքան խորնալնելա։ Alright, George ջան, մենք արդեն հետ ենք գալիս իրականում Կեչուտից, որտեվ տուրբինին մոտենալ չեղավ։ Շնայած որ լավ մարդիկ էին հավեսով, ի տարբերություն ատոմատային։ Բայց մեզ ասցին, որ ոբշե մտեղ նայելու էլ բան չկա, ծաղիկ էլ սիրուն չի։ Մտեղից է, եթե ջուրա եփև է թողում, այդ սեզոնային լինի, ձմեռվանից հետո, շում համերը անհույս է այդ տեսնել այստեղ։ Շատ ափսոս, որտեղ ինձ միշտ հետաքրքիր է ներքև նայ այդ ծաղիկից։ Շատ ափսոս։ Լավ, հիմա գնում ենք որ խնդրես գտենք պրոստը։ Հիմա գնանք Գետուկության։ Գյումրի։ Կարող է քարավունջ ունենք։ Okay. Вообще-то, ես եղանակին քարավունջը կարաս իմանալ։ Կարա։ Եթե մենք զակատին հասցնենք։ Okay. Ոչ չենք հասցնի։ Տուն։ Ուրեմն որ քարավունջ կամ զակատ կամ սկզբում իհարկե փոսահունջ։ Oh yeah. Այնտեղ շատ։ Ընդ ավելի։ Ընդ էսա բանը off-road-ը սկսում եմ։ Fuck yeah, Կորեայի ձոր baby։ Լսի։ Ստե ոնց ես դու զգալու։ О, да. Легко и просто. Машина превращается. Все. Տուն։ Զատու կայֆոտ տեսարաններ։ Ասում եմ, բայց բաները ախրանան հաստատ ավելի կայֆոտ էր, քան ստե։ Հա։ Yeah. All right guys, have a good one.